Երևանի ամանորյա միջոցառումների համար նախատեսված 100 միլիոն դրամը կուղվի Ստեփանակերտի վերականգնմանը։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը հայտնել է, որ կառույցն առավելագույնս աջակցում է պետական ու միջազգային կառույցներին, ինչի շնորհիվ հնարավոր է եղել փրկել մի խումբ գերիների կյանքը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր հայտարարել է, որ Արցախում իր աշխատանքներն է սկսում հումանիտար արձագանքման ռուսական կենտրոնը, որը կզբաղվի պատերազմից տուժած շրջանների բնակիչներին օգնություն ցուցաբերելով։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հայտարարել է, որ նախատեսում է լրացուցիչ 400-ից 500 աշխատակից ուղարկել Արցախ։ Կորոնավիրուսի օրվա վիճակագրությունը հետևյալն է։ Օրվա ընթացքում իրականացվել է 1977 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 813 նոր դեպք, գրանցվել է 26 մահվան դեպք, առողջացել է 3845 քաղաքացի։ Երևանի ավականու լույս խմբակցության անդամ Դավիթ Խաչակյանը այսօր կայացած նիստում հանդես եկավ ուղերձի նախագծով, որով առաջարկվում է ավականու անդամներին ուղերձներով դիմել կառավարությանը և վարչապետին, հորդորելով հրաժարական տալ և անցնցում հեռանալ։ Երևանի ավականու որոշմամբ համայնքային սեփականություն հանդիսացող ծառերի էտումից և չորացած ծառերի հեռացումից առաջացած փայտանյութը, որպես ձմեռային վառելափայտ, անվճար կհատկացվի սոցիալապես անապահով ընտանիքներին։ Ֆրանսիայի նախագահի աշխատակազմի ներկայացուցչի գնահատմամբ Ռուսաստանը և Թուրքիան բանակցում են Լեռնային Ղարաբաղում բանաձևի շուրջ, որն ընդունելի չէ ֆրանսիական կողմի համար։ Նա նշել է, որ Մինսկի խմբին պետք է որոշակի դեր հատկացվի Լեռնային Ղարաբաղում հրադադարի դիտարկման գործում։ Սահմանադրական դատարանի նախկին անդամ Կիմ Բալայանը կառավարության դիմաց հացադուլ է հայտարարել, պահանջելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ակնաբերդ գյուղը, որը ներառված էր Ադրբեջանին անցնող բնակավայրերի ցանկում, կմնա հայկական։ Այդ մասին հայտնել է Ակնաբերդի համայնքապետ Համլետ Սայլյանը։